Հուլիսի 2-ից Հայաստանում սկսվեցին բուհերի միասնական և ներբուհական քննությունները։ Հաշվի առնելով երկրում տիրող արտակարգ դրությանը, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայք Հարությունյանի կողմից որոշում կայացվեց անցկացնել ընդամենը 1 քննություն յուրաքանչյուր դիմորդի համար։ Բոլոր քննական կենտրոններում պահպանվել էին անվտանգության և հակահամաճարակային կանոնները։ Դիմորդների մի մասը ուրախացել էին, որ 3 քննության փոխարեն հանձնելու են 1 քննություն, բայց կային դիմորդներ, ովքեր գտնում էին, որ իրենց ձեռք բերած բոլոր գիտելիքները հնարավորություն չունեցան ներկայացնել։ Այս 2 առարկաները կոնկրետ ավելի խորացված էի պահանջել, քան իմ հենց ծրագրի կատարումը, որ կանայցինք։ Շատ նեղվել էի, որովհետև կոնկրետ մեր համալսարանում սենց է, եթե դու գիտես վոկալ, բայց դու չգիտես սոլֆեջո հարմոնիա, ուրեմն դու հոբիտ ասած գործ չունես այդտեղ անելու, պետք է չընդունվես ու վսյո։ Բոլոր ապագա ուսանողները երկար են սպասել իրենց առաջին ուսանողական սեպտեմբերի 1-ին։ Նրանք բոլորն էլ հույս ունեն, որ սեպտեմբերի 1-ին կգնան համալսարան և կմտնեն ուսանողական կյանքի թոհուբոհի մեջ։ Հուսով եմ, որ գոնե առաջին կուրսեցիները կաճախեն դասի, որովհետև մենք չենք ճանաչում ոչ մեր կուրսեցիներին, ոչ էլ դասախոսական անձնակազմի, և հեռավար տարբերակով չեն կարող լիովին իրար ճանաչել, դասախոսները չեն կարող բացահայտել ուսանողի ունակություններն ու գիտելիքները, այսպիսով սպասում եմ լավ լուրի, որ կհայտարարեն սեպտեմբերի 1-ին ռեալ գնալու դասի։ Բոլոր նոր ընդունված առաջի կուրսեցիները իրենց խոսքն ավարտեցին նույն կոչով։ Կոչ եմ անում պահպանել ՀԿ համաճարակային կանոնները, կրել դիմակ, պահել սոցիալական հեռավորությունը։ Պահպանել սոցիալական հեռավորությունը, որպեսզի մենք և մեր նման բոլոր երեխաները կարողանան հաճախել դպրոցներ, բուհեր, մանկապարտեզներ և այլն։ Կոչ եմ անում, որպեսզի բոլորը պահպանեն ՀԿ-համաճարակային կանոնները և սեպտեմբերից բացվեն բոլոր համալսարանները և մենք գնանք դասի։